Բարձրաց Factor TV-ի հյուրը ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն է։ Շնորհակալ եմ գալամար, ողջույն պարոն Մամիջանյան։ Ինչ գնահատական ունեք գիշերից սկսված եւ առավոտյան կարծես թե ամբողջականացած հրաժարական։ Գիտեք, ես մի անգամ եմ, եթե չեմ սխալվում, այս անեկդոտը պատմել ու սա իմ կարելի ասել ամբողջական մեկնաբանությունն է այս գործընթացին։ Երկու մարդ իրար հետ զրուցում են, մեկը մյուսին հարցնում է, ասում է՝ դու գոնե հիգիենայի տեսանկյունից ամեն օր գուլպաներդ, նասկիներդ, այսպես ասած, փոխում ես։ Մյուսը պատասխանում է՝ հա, իհարկե փոխում եմ, ամեն առավոտ աջ գուլպան հանում եմ, հագնում եմ ձախվոտին, ձախվոտի գուլպան հանում եմ, հագնում եմ աջ հատին։ Հիմա իմ հարցին պատասխանը։ Սա իմ վերաբերմունքն է այդ փոփոխությունների ամբողջական։ Այսինքն չեք պնդի, որ ռեժիմը խուճապի մեջ է, փլուզվում է իշխանական բուրգը եւ այլն։ Ես այդ պնդումները չեմ կապի այս կամ այն տեսանելի ցուցիչի հետ։ Ակնհայտ է, որ այն ատելությունը, այն դժգոհությունը, որը գեներացված է հասարակության մեջ Նիկոլ Փաշինյան անձի եւ ԿՊ որպես թիմի նկատմամբ, չի կարող իր հետևանքները ճնշման, անհանգստության տեսքով չունենալ թիմի ներսում։ Մեկ, երկրորդ, եկեք ֆիքսենք, որ դա թիմ է, որը երկու հիմնական առանցքի շուրջ է ձևավորված։ Մեկ, վախ առ Նիկոլ Փաշինյան, դա կարող եք անվանել կոմպրոմատներ, դա կարող եք անվանել շանտաժ, կարևոր չի, ոնց է ձևակերպում, տրամաբանությունը հասկանում եք։ Իր թիմակիցների նկատմամբ իր վերաբերմունքը ու թե ոնց է ինքը իրենց այդ հարաբերվում, կարծում եմ գոնը տեսանելի է։ Եվ երկրորդ, կներեք ոչ գրական բարդի օգտագործեմ, բայց իրենց դա ավելի շատ ասում, եւ քյար օգուտ։ Այսինքն այդ երկու հիմքը ունեցող թիմը չի կարող ներքին խժդրություններ չունենալ, ներպալատական ինտրիգներ չունենալ, ժամանակ առ ժամանակ ինչ-որ ամակահարույց պատմություններ չունենալ, դա անձամբ իմ համար առաջնային քաղաքական գործընթաց չի։ Մեր գործը, մեր անելիքը այլ վարում է։ Ինչի եմ ես պնդում, որ այս երկուսի շուրջ է իրենց թիմը ձևավորված, որովհետև միլիոն անգամ ասել են, որ իրենք դա իդեոլոգիա, գաղափարախոսություն չունեն։ Դե էլ ոնց ասեմ։ Իրական Հայաստանի գաղափարախոսություն։ Դա գաղափարախոսություն, դա հորինվածքա, բացատրեմ ինչի։ Բոլորս ենք ուզում, կարևորում այն, ինչ որ ինքը անվանել է իրական Հայաստան, այսինքն առօրյա պետության առաջ ծառացած խնդիրների լուծումը տնտեսականից մինչև անվտանգային։ Բայց խնդիրը ու պրոբլեմը ոչ թե նրանում, որ ինքը դրանից խոսում է, նրանում, որ ինքը դա հակադրում է պատմական հիշողությանը, արկա արժեքաբանության, ազգի արժեքաբանական identity-ին, այսինքն առանցքին, հա, այդ հակադրությունն է, այսինքն ոչ մեկ չի ասում, որ չէ պետքա մտածել բացառապես պատմական ճշմարտության կամ պատմական անարդարությունների վերացման, ցեղասպանության ճանաչման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության իրական կարգավորման, այլ ոչ թե ինչ-որ Ադրբեջանի ներկայացման։ Ոչ մի չի ասում, մենակ դրա մասին է պետք մտածել, մի կողմ դնելով առօրյա պետության առաջ ծագող խնդիրները, բայց դրանց հակադրությունը, այ դա արդեն կեղծ օրակարգ է, այսինքն իրական Հայաստան ան ընդդեմ պատմական Հայաստան հակատարություն գոյություն չունի, ներողություն, մի փոքր երկարեմ, նույնքերպ ինչպես գոյություն չունի անվտանգություն տնտեսություն, որ մեկը ընտրել հակադրությունը։ Բոլոր են երկրները, որոնք երբևէ պատմության մեջ, նորագույն պատմության մեջ համաշխարհային փորձել են այդպիսի հակադրություն կառուցել ու այդ երկուսից մեկը ընտրել, վերջում կորցրել են եւ մեկը եւ մյուսը։ Փաշինյանն ասում է, կենտրոնանանք իրական Հայաստանի վրա 29743 եւ շատ կոնկրետ նշում է նաեւ պարոն Մամիջանյան անկախության հռչակագիրը իր բնույթով պետություն չունենալու մասին է։ Ես հիշեցի փետրվարի, եթե չեմ սխալվում, 2-ին էս տարվա սկզբի այդ ցլերի կարմիր դրոշի հագուստի համեմատությունը եւ անկախ ցան հրճակագրից խոսելով նշում էր այն, որ այսինքն ինչ, մենք հրճակել ենք, որ պետություն ենք ստեղծում, զինվում ենք, որ գնանք, ասենք, ասացայներ այդ մեզ պատմական Հայաստանը վերականգնենք, մեզ թույլ չեն տա ապրել։ Դուք կիսում եք այդ տեսակետը։ Ախր դա հիմարություն է։ Բացատրեմ ինչի։ Ես այն ժամանակ դեռևս, երբ որ ինքը ցլերի ելույթը ունեցել էր, դրանի պատասխան ազգային ժողովում ելույթ եմ ունեցել, որից մի քանի ինչ բերում հիմա կանեմ։
Եթե դու գնում ես այդ տրամաբանությամբ, դու վաղ թե ուշ քո արժեքաբանական դեմքը որպես ազգ կորցնելու ես, որովհետև որտեղ է այդ զիջման սահմանը, որտեղ է այն սահմանը, որ դու ասելու ես լավ, հակարմիր շորը հասկացանք, հանեցինք, բայց շալվարից ձեռ չտաս, ու այդ ելույթի ժամանակ հենց էլ էր խոսում, որ ինչ որ պահի կես ասելու են, հա բայց լավ, եթե եկեք այդ տրամաբանությամբ առաջ գնանք, էլի Հայաստանը, իրականում Արցախը, քրիստոնյա աշխարհի դարպասն է, չէ՞, զուտ աշխարհագրոր են։ Հիմա եթե այդ աստիճանի ցինիկ ռացիոնալիզմի դաշտ ենք գնում, կարող է ինչ-որ մի պահի վերկանա ասի, դե ժողովրդ, դուք խելագար չեք։ Տարածաշրջանի հզորագույն երկու երկրները այլ կրոն են դավանում։ Ինչ եք քրիստոնեություն խաղում։ Կարող է ասի մի օր։ Դե Փաշինյանը սաղմոսներ անընդհատ բերում, դժվար դրան հասնել։ Փաշինյանը ժամանակին էլ արագաչափեր էր հանում, կրկնապատկել արագաչափերի քաղաքը, քաղաքացին տուգանքի մատերիալ չէր, տուգանքների ամենաառելի քանակն է, կոռուպցիան, թե ինչ մակարդակում է հիմա, բոլորս գիտենք, ու այսպես շառնակ։ Հասկանում եք, ես ուզում հասկանամ այդ արժեքաբանական սահմանը որտեղ է։ Եթե ինչ-որ մի պահի ինքը գա, վերջերս Էրդողան հանդես է եկել կոչով նախաձեռնությամբ ծյուրկական աշխարհին, ծյուրկական, թուրքական, ոնց ուզում եք անվանեք, բոլորը միասին անցնելու հին ծյուրկական այբուբենին, հա, մի մասը ընդք կիրիլիցայով է, մի մասը լատինիցայով է, ինքը կոչ անում բոլորը անցնեն։ Կարող է վաճեն ուսուրը կանգնի ասի, թե տարածաշրջանում գերիշխողը ծյուրկական ավանդական այբուբենն է, այտենց ավելի հեշտ կլինի տնտեսական հարաբերակցություն։ Դա է խնդիրը, խնդիրը ներողություն եմ խնդրում, այն սահմանն է, թե դու ինչքան ես քո ինքնությունից պատրաստ դիջել, այն ինչ որ հիմա արդեն անում է Փաշինյանը, շատ վատ ու շատ վտանգավոր պանդորայի արկ է, որովհետև դու երբ որ ինչ որ մի խնդիր ունես հարևանի կամ աշխարհում որևէ պետության հետ, դու ունես երկու տարբերակ, դու կամ ասում ես, չէ լավ, արի ես հրաժարվեմ տարբերությունից, ձուլվեմ, դա կարող է լինի այսքան, կարող է լինի այսքան, բայց երբ որ առաջին անգամ այսքան անում ես, դու հնարավորություն ես բացում այսքանի, եւ եւս մի կետ, թե ինչի իր ասածը հիմարությունը կապված, որ դա մարտահրավեր է տարածաշրջանին եւ այլն եւ այլն, Հայաստանի Հանրապետության անկախությունից ի վեր որևէ իշխանություն երբևէ չի հայտարարել եւ որպես պետական դոկտրին ներողություն հստակ է եղել, որ Հայաստանի Հանրապետությունը չունի տարածքային պահանջներ որևէ հարևանի նկատմամբ, ոչ Վրաստան, հեսակ հասկանան, հեսակ հասկանան, դիտարկել որ ոչ Վրաստան, ոչ չեն կա, ոչ Վրաստանի, ոչ Ադրբեջանի, ոչ Իրանի, ոչ Թուրքիայի, չեն կարող, եթե քո արտաքին գործերի նախարարը եւ փոխնախարարները պրոֆեսիոնալներ են, պարլամենտական դիվանագիտությամբ էլ նույնպես պրոֆեսիոնալներ են զբաղվում, ոչ մեկ դա այդպես ֆրցնել չի կարողանա, կրկնեք բարիս, կներեք բարիս համար, որովհետեւ ով երբ փորձի ֆրցնել, ոչ թե կստանա ինչ-որ անհոդաբաշխ պատասխան, այլ կստանա հստակ պատասխան, որ ժամանակակից Ադրբեջանի, այսինքն Ադրբեջանի Հանրապետության կազմում Արցախը երբեք չի եղել, ոնց Ադրբեջանը ՆԽՍՀ-ից անկախացել, նույն ձև Արցախ ՆԽՍՀ-ից նույն ընդհացակարգով անկախացել, ու նման օրինակ խնդիր չկա, բայց դրա փոխարեն, դա բացարձակ էական չի այդ խոսույթի տեսանկյունից, բայց դրա փոխարեն մենք ստացել ենք մի իրավիճակ, երբ Փաշինյանի ասածը, Արայք Հարությունյանը դա մեծ հաղթանակ էր, չէ՞ անվանում, Գրանադայում առաջի անգամ ասել տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, անդադար բերվում է, ու մեր առջև ադրվում, ես եկեք ձեզ մի քիչ էքսկլյուզիվ տամ, վերջերս ավստրիական մի think tank-ի անալիտիկ կենտրոնի կազմակերպած ֆորմատով ամենամյա հանդիպում է տեղի ունեցել, որի մասնակցում են Հայաստանից պատգամավոր եւ մի հոգի էլ, այդ ինքը եթե ուզում է թող ասի, որ մասնակցել է, չի ուզում թող ասի, եւ մյուս կողմից էլի պատգամավոր եւ արտախորհրդարանական ուժի ներկայացուցիչ, քննարկումները դրանք ավանդական են, ամեն տարի են տեղի ունենում, այդ ֆորմատին մասնակցում է հանրապետական կուսակցությունից կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, իր ապօրինի կալանքից ի վեր սկսած, եւ խափամամիջոցից դեռևս երբ չերանալու խափամամիջոցներն են տրված, մասնակցում եմ ես, ու
այն խոսույթը, որով ադրբեջանցիները խոսում են Հայաստանի մասին, հիմնվելով եւ օգտագործելով Փաշինյանի բառերը։ Այնտեղ չեթեմ հաուս սկզբունքա, չեմ կարող ասել թե կոնկրետ ով ինչ է ասել, բայց այսպես ձևակերպենք։ Հնչել է ադրբեջանական կողմից հետեւալ միտքը։ Ձեր երկրի վարչապետը չի հայտարարել, որ Ադրբեջանը տարածքային ամբողջականություն ունի։ Ադրբեջանը հրավիրել է չակերտների մեջ անկախ աուդիտորական կազմակերպություններ, որոնք հաշվարկել են, որ իբր թե այդ տարիների ընթացքում 1 տրիլիոն ԱՄՆ դոլարի վնասակարել Ադրբեջանը, որը իրենք որպես ռեպարացիա պահանջել են պատրաստվում։ Որտեղ մի բանը հայտարարելուց առաջ պետք է մտածել դրա հետևանքները, ինչ են լինելու։ Որ հայտարարության վրա են հիմնվում այդպիսի տարածքային ամբողջականություն։ Դե այնպես չի, որ դուք ասում եք, որ Արցախ անկախ պետություն է կամ Ադրբեջանից դուրս է բանալիջանը։ Որ Ադրբեջան հանրապետության կազմում Լեռնային Ղարաբաղը, Արցախը երբևէ չեն եղել։ Դրան էլ է եղել պատասխան։ Ախր, տեսեք, ես երկե շատ շնորհակալ եմ, որ դուք նույն հարցերը տալիս եք, որոնք մի 50 անգամ պատասխանել են, բայց դա շատ լավ է, որ մեր քաղաքացիները վերհիշեն, նորմալ է։ Եթե դուք Ադրբեջանի տարած չեք համարում, կարգավիճակը հստակեցնեք, կարգավիճակի հետ կապված բազմիցս եղել են հայտարություններ, դրանց բովանդակությունը հետևյալն է։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ճանաչի Արցախի անկախությունը, դա ենթադրում է բանակցությունների ավարտ։ Դա տազված թվին հենց իսկ ժամանակ է հերթով էլի, եկեք հերթով գնանք։ Թույլ տվեք հերթով գնանք։ Բայց եկեք արխիվ չգնանք էլի։ Գնի ավարտ։ Հա։ Որը բնականաբար Հայաստանի պետության շահեր չեն բխում։ 16 թվականի պատերազմի ժամանակ քարոռիա։ Այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանը հրավիրել էր ԵԱՀԿ անդամ երկրների դեսպաններին եւ հանդիպման ժամանակ զգուշացրեց, որ եթե ռազմական գործողությունները շարունակվեն 7 օր, ապա Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Արցախի անկախությունը, որովհետև անկախությունը չճանաչելու մի պատճառ կա՝ պատերազմից խուսա պատերազմի առիթ չտալը։ Եթե ընդանում է լայնամասշտաբ պատերազմը, այդ առիթը վերանում է եւ պետք է ճանաչել։ Եվ հիմա հանգում ենք ամենակարևորին՝ 44 օրյա պատերազմին։ Ապրիլի ապրիլյան քարոռիա պատերազմի ժամանակ մենք երկրորդ թե երրորդ օրը ասացինք՝ մի շաբաթ շարունակվի, ճանաչելու ենք։ 4-րդ օրը Ադրբեջանը դիմեց Մոսկվային պատերազմը դադարեցնելու համար։ 44 օրյա պատերազմը տևել է 44 օր։ Ինչ է արել Փաշինյանը այդ ուղությամբ։ Ինչից է իր խուսափում, ինչի՞ չէ իր ճանաչում։ Պարոն Ամեջանյան, հասկանալի է, այդ տեսեք, Հայաստանի կառավարության ղեկավարը Ադրբեջանին առաջարկում է ռազմավարական գործարք կնքել, այսինքն դա միայն իր մեջ ըստ երևույթին պետք է ներառի ոչ միայն խաղաղության պայմանագիրը, իր համաձայնեցված եւ միգուցե չհամաձայնեցված կետերով, դա դեռ հարց է, այլեւ օրինակ ապաշրջափակման հարցը, այլեւ մնացած հարցերը, որ դուրս են պայմանագրից, ըստ էության, այսպես երթում տալ իրար, որ մենք երբեք իրար դեմ պատերազմ չենք անելու, եկեք հանգիստ թողնենք իրար երկու պետությունները ռազմավարական գործարք։ Դուք որ հետևում եք այս process-ին, ի՞նչ եք կարծում, միգուցե դա Ադրբեջանի ագրեսիվությունը զսպի երկարաժամկետ հեռանկարում։ Ինչ կարծիք ունեք այս առաջարկի մասին։ Ոչ, խնդրում եմ համբերատար մոտենալ, որովհետև պատասխանը բավական երկար է լինելու։ Նորից դատելով այդ հանդիպման ժամանակ Ադրբեջանի ներկայացուցիչների Կազանի հանդիպում։ Չէ, չէ, որի մասին յուրաքանչյուր խոսում էի Վիեննայում, պահվածքից եւ ռետորաբանությունից, որին մենք բնականաբար ստացել են արժանի պատասխանին կողմից, մոտեցումը հետեւյալն է. դուք պարտված երկիր եք, ինչ որ ուզենք էլ կտակ։ Այդ պահվածքի դրդապատճառներ, այդպես խոսելու եւ մտածելու իրավունք իրաց տվել է Նիկոլ Վովայի Փաշինյանը։ Դա մեկ։ Երկրորդ, եկեք մի հատ հիշենք, էլի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատուղթ ձևակերպենք, էլի, որ տարբեր շրջաններում տարբեր ձևա ֆիքսվել էվոլյուցիան։ Մեկ ինքնինչ որ համապարփակ բան պիտի լիներ, որը ամեն ինչի մասին լիներ։ Հետո ասացին Արցախի մասին մեջը բան չի լինելու։ Հետո պարզվեց, որ ապաշրջափակման մասին է բան չի լինելու մեջը, հետո պարզվեց, որ գերիների մասին է բան չի լինելու, հետո պարզվեց, որ ճամանազատման մասին է բան չի լինելու։ Այսինքն ինքը լայնից դարձավ շատ նեղ։ Հիմա հետ ինքը տանում է ինչ-որ լայն տրամաբանության հետ։ Ես չգիտեմ ինքը ինչ է ուզում անի, բայց այստեղ շատ կարևոր է մի կարևոր մի ասպեկտ։ Փաշինյանի կողմնակիցները անդադար ասում են, այ Հայաստանը առաջարկել է այլընտրանք տրանսպորտային ապաշրջափակման տեսանկյունից, հա, Ադրբեջանի եւ Թուրքիայի
զարգացվող իրենց կողմից այսպես կոչված Զանգեզուրի միջանցքափարի այսպես հակնդեմ առաջարկ, այս Փաշինյանի հորինած խաղաղության խաչմերուկը։ Բայց ում վեճին է, որ Հայաստանը դա առաջարկել է։ Բացի մի քանի հատ թվիթից, էքս միկրոբլոգում գրառումից, ռեալ ո՞ր սեղանի վրա է թուղթը քննարկվում։ Առաջարկել են, որ նա տենց Հայաստանը կարա օրը մեկ բան առաջարկի։ Ռեալ որևէ ֆորմատում 3+3 ուղիղ ֆորմատ, չգիտեմ, Վաշինգտոնի միջնորդություն, Մոսկվայի միջնորդություն, Բրյուսելի միջնորդություն, հատարհատ եվրոպական երկրների միջնորդություն, որ ֆորմատում է սեղանին դա։ Եթե ոչ միտեղ ֆորմատ, ոչ մի ֆորմատում դա սեղանին չի, իսկ ոչ միտեղ դա սեղանին չի, դա ակնհայտ է։ Եվ առաջարկի, առաջարկել ես, գրայր դրա փոխարեն բանաստեղծություն գրեիր։ Դա շատ նման է, հիշեք, երբ որ ամերիկական ռազմական գործողության արդյունքում զոհվել էր իրանական հեղափոխության պահապանների կորպուսի բարձրաստիճան սպա, Փաշինյանը այդ օրը արագած էր, չէ՞, եթե չեմ սխալվում, բարձրացել։ Իրա պաշտած արագածը ու գագաթից ինքը առաջարկում էր Իրանի եւ Ամերիկայի միջնորդական ծառայել։ Առաջարկի դե նույն տրամաբանությունն է, բայց ինչ ասեմ, հիմա դու նույնը բերում եմ ես ռազմավարական ձեր նշած փաստաթղթին։ Այս մետամորֆոզը ինձ հեչ դուր չի գալի։ Մեկ ինքը լայն ինչ-որ փաստաթուղթ էր, հետո նեղացավ, դա վառ բացարձակապես իբր խաղաղության պայմանագիր։ Հետո Հայաստանի կողմը ասաց, եղբայր, 18-ը, 16-ը, նա տարբեր թվեր են ասել, 17 են ասում։ Արանք էլ։ Կետերի թիվը։ Հա, հիմա 17-ից 4 կետը չեմ ենթադրում ենք մի քիչ գոնե Հայաստանի շահերից աբխում, Ադրբեջանը չի համաձայնվում, դե լավ եք, արի դրանք հանենք, ստորագրենք այս 3+3 եսիմ ինչը, աբսուրդ։ Հաջորդ քայլը, որը ըստ մամուլում տարածված, այսպես ասած, արտահոսքերի կոպում շրջանակային կոչեցյալն է, շրջանակայինը ենթադրումա, որ մոտ ինչի շուրջ ենք բանակցելու, սկզբունքների շուրջ, ինչ որ ստորագրություն է, որը Փաշինյանը պետք է վերցներ, մայկաների վրա կասցումների վրա կպցներ, անդադար իր ժողովրդի տատուներ կանեին դեմքին այդ բարերով շրջանակային, ու գնար քարոզարշավի, որ ասեր, ժողովուրդ, այսքանը բերել եմ, մի հատ էլ եկեք ես դες խափեմ, մոլորեցնեմ, մի հատ էլ ինձ ձայն տվեք, գնամ վերջնականապես Հայաստանի անվտանգային շահերը թաղեմ եւս մեկ ստորագրությամբ։ Հասկանում եք, ինձ այդ երկու խնդիրն է, մեկ, մետամորֆոզները, որ տեղի են ունենում այդ փաստաթղթի տրամաբանության հետ, շատ լայն, շատ նեղ, հիմա նորից շատ լայն։ Եվ երկրորդ, Փաշինյանի առաջարկները ոչ միտեղ քննարկման սեղանի վրա չեն։ Այդ բանը էլի տենց զեղումներ է, ոնց որ ինքը ժամանակին ընդդիմադիր լրագրող, իբր լրագրող, որտեվ ամեն ծախու գործիչը չի, որ լրագրող է։ Դե դուք եք վճարել, եթե ծախու ես։ Ես անձամբ այդ ժամանակ դպրոցում էի սովորում։ Ձեր կուսակցության ներկայացուցիչները։ Մեր կուսակցության ներկայացուցիչները։ Եթե այդպես է, ես չեմ զրպարտում։ Հայտարարություն չի տարածել երբեք կուսակցության։ Դե մնացել էր հայտարարություն տարածեին փառմանը։ Եղել են մարդիկ, որոնք նաև հայտարարություն չեն տարածում։ Եղել են մարդիկ, որոնք նաև հայտարարություն են տարածել դրա վերաբերյալ ու հերքում չեն ստացել իմիջայլոց։ Այդպես չի լինում, էլի այդպես բանը, Փանջուն ու Անկյունը չի գրես ոչ մեկ դրան չբան, ոչ մի ռեակցիա չտա։ Եթե դու ինչ-որ բան ես առաջարկում, ապա դա պետք է բանակցային սեղան գա։ Այդպես մի լավ անգլիական, ամերիկյան ասացված կա, ասում եմ, եթե դու առաջնորդում ես, բայց քո հետևից քայլող չկա, ապա դու պարզապես զբոսնում ես։ Հիմա նույն պատմությունն է։ Ամեն դեպքում կա նաև երկու հարց համանդրության փոփոխության այդ թեմատիկայից բացի, մեկը ԵՄ-ի դիտորդների ճակատագիրն է, Ադրբեջանի պահանջը երրորդ ուժերի չլինելն է հայ-ադրբեջանական սահմանին, նաև միջազգային հայցերը հետ կանչել եւ միմյանց նկատմամբ չունենալ պահանջներ, մեկն էլ կար, դա Միսկի խմբի լուծարման համատեղ գործողությունը, հարցս վերցնի չեմ։ Այդ եկեք մի քիչ լայն մտածենք։ Եթե կնքում են կողմերը պայմանագիր, խաղաղություն է տիրում, դուք ինքներդ նոր ասացիք նրանք հա ռեպարացիաների հայցերուն այնպես չի, որ մենակ մենք ենք նրանց ինչ որ բաներ մեջ մեղադրում, ի՞նչ մի խնդիր է, պարոն Ամիջանյան, գնանք լուծարենք Միսկի խումբը, ԵՄ-ի դիտորդներն ասենք գնացեք, որովհետև խաղաղություն է լինելու, ինչպես նաև այն մյուս հայցերը հետ կանչել միջազգային դատարանից։ Այս հարցերը այնպիսին են, որ բոլորը ենթադրում են ցավալուն պատասխան, հատարհատ կետարտել գնանք, եկեք գնանք կետ համար 1-ից ԵՄ-ի դիտորդական առաքելություն։ Պետք է ընդհանրական պատասխանեմ։ Կետ 1։
որևէ մեկին չթվա, որ ես որպես քաղաքական գործիչ եմ, ես որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, երբևէ դեմ կարող եմ արտահայտվել Հայաստանի անվտանգային իրավիճակը գոնե 0.5%-ով ավելացնող ցանկացած նախաձեռնություն։ Առավել եւս հաշվի առնելով մեր կուսակցության կուսակցական դիվանագիտությունը եվրոպական կառույցների հետ, առավել եւս ոչ մի խնդիր չկա, բայց ես ինչ պրոբլեմներ ունեմ այդ փաստաթղթի հետ, այդ կառույցի հետ։ ԵՄ դիտորդների հետ։ Այո։ Հարց համար 1. Ըստ մամուլում հրապարակումների կառավարտիկ մոռացած են, պիտի հիշեցնեմ։ Դրա ռիպորտները, այսինքն զեկույցները, փաստորեն նաեւ տեղ ուղարկում էին Ադրբեջան։ Իրանք ասել են դա, մենք կիսում ենք։ Դե Ալիևի համաձայնությամբ են նաև նրանք տեղակայվել այն պայմանով, որ պետք է համագործակցեն առանձին պատմություն Ադրբեջանի։ Հա, բայց այդ պայմանը մի քիչ անտրամաբանական ձեզ չի թվում։ Մանավանդ որ ոնցորդ է նման պայման Հայաստանին ուղարկելու չկա։ Մեծ խնդիր է դա, որ Ալիևն էլ է ստամսամանի մասին ԵՄ դիտորդների։ Ես չեմ ասում մեծ խնդիր, եթե փոքր է, մենք արձանագրում ենք գործընթացը։ Երկրորդ կետ էլի դիտորդական առաքելության հետ, եւ ինժեներս ես սրա մասին խոսել եմ նաեւ Բրյուսելյան իմ հանդիպումների ժամանակ, ես ուզում եմ տեսնել դիտորդական առաքելության զեկույց քաղաքական պաշտոնյաների խոսույթ կապ, իսկան ես գիտեմ, որ եղել է հրադադարի ռեժիմի խախտում, գիտեմ, որ այն արձանագրվել է դիտորդական առաքելության կողմից, ենթադրվում է, որ այն առկա է զեկույցների մեջ, հաջորդը ես պիտի տեսնեմ քաղաքական խոսույթի փոփոխություն, որը ես տեսնում շատ քիչ։ Դա իհարկե Բրյուսելը պետք է անի արդեն։ Եվ Բրյուսելում էլ ես դա ասում եմ։ Հաջորդ կետը, նորից որևէ արճակատում չմցնելով, որտեղ է տրամաբանությունը, որ ընդունվել է ԵՄ դիտորդական առաքելությունը, չի ընդունվել ՀԱՊԿ դիտորդական առաքելությունը։ Իսկ ինչ դեռ խանգարում, որ երկուսն էլ լինեին, օրինակ։ Բայց տրամաբանությունը շատ բարձր է։ Ես կարող եմ հասկանալ այն տրամաբանությունը, որ իրենք ասում են, ՀԱՊԿ-ը դիտորդական չպետք է ուղարկի, ուրիշ բան պետք է ուղարկի։ Հարց չկա, ուրիշ բանը Երևանում տեղի ունեցող գագաթնաժողովին ՀԱՊԿ-ի Հայաստանը ստոպ արեց։ Ընդ որում, բանակցեց մինչև վերջին վարկյանը, վերջին վարկյանի ստոպ արեց։ Հիմա դուք լուրջ եք ասում դա։ Իհարկե լուրջ եմ ասում։ Որովհետև այդ ներողություն ունեմ։ Ձեր կողմից պաշտպանություն գտնող ՀԱՊԿ-ն ինչու՞ չի դատապարտում Ադրբեջան ռազմական ագրեսիան։ Երբևէ չի գտնում։ Հենց նոր գտնում էր Պամամիջան։ Ինչու՞ Ադրբեջան ռազմական ագրեսիան չի դատապարտում։ Երբևէ որևէ պաշտպանություն չի գտել։ Ես իմ շատ խոր հարցեր ունեմ ոչ միայն ՀԱՊԿ-ի գործունեության հետ կապված, այլ նաև Հայաստանի միջազգային շատ ու շատ գործընկերների գործունեության հետ կապված։ Բայց ինչ է տեղի ունեցել, որ ՀԱՊԿ-ն գա Հայաստան, Պարմամիջանյան։ Ըստ Արազատ ի՞նչ է տեղի ունեցել, որ ՀԱՊԿ-ն գար Հայաստան։ Ըստ ազատ աղբյուրներում տարածված տեղեկատվության, որոնք Երևանից չեն հերքվել, այդ որոշումը, որը Հայաստանը որին Հայաստանը դրեց վետո, իր մեջ ներառում էր ոչ միայն իրօրթական առաքելություն, այլ նաև ռազմատեխնիկական աջակցություն։ Ախր դա ու՞մ պետք է, իրենք պետք է գային պաշտպանային մեր սահմանները մեզ հետ միասին բանալ։ Նայեք, շատ մի պարզ տրամաբանություն գոյություն ունի։ Բայց ուրիշ իմ հարցը ուրիշ է։ Հեսա հասնել եմ, հատարհատ եմ, հերթով եմ հասնում, մեծ հարցը։ Երբ որ որևէ կառույցի հետ Հայաստանի կապերը չի աշխատում, ես դա այս ստուդիայում եմ միլիոն անգամ ասել, դու այդ կառույցից պաշտպանելու բան, պահանջելու բան չունես, դու քո կառավարությունից պահանջելու բան ունես, չի աշխատում, էկվիվալենտ քայլերդ գործի, այլ ոչ թե բան տենց կիսահավի չեմ։ Համաձայն եք ԵՄ դիտորդներին հանել պայմանագիր կնքելուց հետո։ Հեսա հերթով հասնում եմ, ոչ, ես համաձայն չեմ Հայաստանի անվտանգային որևէ մեխանիզմը քիչ թե շատ ինչ որ ծավալով գործող նվազեցնել հանուն ոչինչի, որովհետև հեսա կբացատրեմ ինչ եմ ասում, այդ պայմանագիրը որ տրամաբանությամբ որ հիմա քննարկվում է, ան իրագործելի է, որտեղ իրագործման մեխանիզմ չկա, չկա երաշխավորի կամ միջնորդի ինստիտուտ, ընդ որում խնդրում եմ ուշադրություն դարձնել, ես ոչ որևէ աշխարհակական կենտրոնն եմ ասում, որ սա պիտի լինի երաշխավորը, ոչ էլ ասում եմ, որ այս միջազգային կազմակերպությունը պիտի լինի, ես ասում եմ, որ այն պիտի լինի, որովհետև Ադրբեջանը goodwill-ի, բարի կամքի տեսանկյունից, այնպես երկնքից աստղեր երբեք չի իջացրել։ Եվս երկու ասպեկտ միջազգային հայցեր։ Միջազգային հայցերը։ Եվ Մինսկի խմբի լուծարում։ Իսկ որտեղ է Հայաստանի Հանրապետության երաշխիքը, որ այդ դրանից հետո Ադրբեջանը նոր հայցեր չի ներկայացնելու։ Եվ ամենակարևորը, որ ներկայացնի, ինչ է կանելու։ Հասնենք Մինսկի խմբին։ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարները 5 անգամ հայտարարել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի կարող ունենալ ռազմական լուծում։ Ադրբեջանը ասում է, ես Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծել, պրծել եմ։
Միսկի խմբի համանախագահ երկրները դրա հետ կապված ասելիք չունեն, հետևաբար Հայաստանի ԱԳՆ-ն պիտի աշխատի, որպեսզի ասելիք ունենան, որովհետև վերջերս ամեն տեղից ինքնորոշման վերաբերյալ տարբեր մակարդակներում, ընդհանուր մինչև ամենաբարձր, մինչև սեպտեմբերի 19-ի իրադարձությունները, բռնի տեղահանումը, ինքնորոշում բարի օգտագործում լինում է Գերմանիայի կողմից, Ամերիկայի կողմից, ԵՄ-ի կողմից, Ռուսաստանի կողմից, բացի Հայաստանից. Հիմա անդրադառնալով Միսկի խմբի լուծարման գաղափարին, Ադրբեջանը պահանջում է փակված համարում։ Դե Ադրբեջանն է համարում Հայաստանն ու չպիտի այդպես համարի։ Ադրբեջանը Հայաստանից պահանջում է ոչ միայն որ Հայաստանը համակերպվի Արցախի հայերի, Արցախի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի ոտնահարման հետ, այլ համանախաձեռնողը լինի դրա։ Այսքան էլ հաջորդ մակարդակն է, ուն որ մեր քաղաքացիներին ասեմ, որոնք գուցե այդքան էլ լավ չեն տիրապետում ՀՀԿ կոդ օֆ կոնտակտը կանոնակարգերը, այնպես չի, որ ասեն, հա լավ, դե Հայաստանը ինչ ուզում անի, այդ խումբը կվերածվի։ Ոչ, ՀՀԿ կանոնակարգերով որոշումները ընդունվում են կոնսենսուսով։ Այսինքն, եթե Հայաստանը իր համաձայնությունը դրան չտա, ապա այդ գործընթացը տեղի չի ունենալու։ Հիմա, վերադառնալով ձեր հարցին, արժի արդյոք դրանք զիջել պայմանագրի դիմաց։ Պայմանագրի շնորհակալություն, խաղաղություն բառաճեք օգտագործում պայմանագրի դիմաց, ես հետևյալն եմ պատասխանում, մինչև այս պահը Փաշինյանը 6 տարի իշխանությանը իր զիջածներից ինչ են խերվել։ Գնանք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, ինչը Հայաստանի Հանրապետության շահերից չէր բխում, ափալ, թափալ, ռոպե վարկյանի ճշտությամբ, Սյունիքի ձորքերի հետ քաշում, այս կամ այն Արցախի, այս կամ այն հատվածի հանձնում, ռոպե-ռոպե ճշտությամբ անում էր առանց որևէ երաշխիքի։ Իդեպ մինչև հիմա իրանք անդադար խոսում են, նո, իբր խոսում են, իրականում ոչ մի բան էլ դրա ուղղությամբ չան, գերիների հետ կապ, գերիների վերադարձի հետ կապ, բայց տղերք մտքներով ոչ չեր անցնում, որ չարժի քեզանից կախված ամեն ինչ անել առանց գարանտիայի, որ դիմացինը դա կկատարի։ Նույն պատմությունը էստեղնա, որտեղ են երաշխիքները միջազգային կամ հողի վրա, որ այդ գործողությունները իրականացնելուց հետո Ադրբեջանը իր պարտավորությունը կկատարի։ Քանի դեռ այդ երաշխիքները, գործում երաշխիքները չկան, ձեր հարցը տեղին չի։ Դուք այլ կերպ ասած, դուք ինձ հարցնում եք, համաձայն եք ասոք արդյոք, որ Հայաստանը այս 3 զիջմանը գնա, ոչինչի դիմաց։ Չէ, համաձայն չեմ, ոչինչի դիմաց համաձայն չեմ։ Չկան երաշխիքներ։ Բայց կլինի արդյոք երաշխիքների ինստիտուտի արդյունավետ փնտրտուք, ինչու եմ հարցնում, որովհետև դե Ռուսաստանի երաշխավորած նոյեմբերի 9-ի հայտարարությունը տեսանք ինչ ճակատագիր ունեցավ, դուք թե Փաշնյանականներին մեղադրում եք դավաճանության մեջ նոյեմբերի 9-ի հայտարարությունը այդ օրերին, էլի 17 պլյուս ուժերի հավաքների ժամանակ նրանք ասում են, տեսակ, հիմա ասում եք չի կատարվել այդ փաստաթուղթը, ուրեմն մենք լավ թուղթ ենք ստորագրել, դա մի քիչ այլ թեմա է, բայց Ռուսաստանը այդ վիճակում է, ԱՄՆ-ն արդյոք հետաքրքրված է ընդհանրապես միջնորդական դեր կատարել այս նոր ԱՄՆ-ն, այսպես ասենք, հա, Եվրամիությունը կատարեց միջնորդական դեր, բայց այնտեղ Գրանադայի հայտարարություն եւ այլն չստացվեց պայմանագիր, ի վերջո Ադրբեջանը համաձայն չի, որ որևէ երրորդ կողմ ընդգրկվի։ Նախ նոյեմբերի 9-ի հետ կապված, նոյեմբերի 9-ի բուն հայտարարության վերաբերյալ հանրապետականից որևէ հայտարարություններ այն ժամանակ չեն եղել, փաստաթուղթը ես չասացի նման բան։ Ես ասացի, որ նոյեմբերի 9-ում գոնե արկա, այդ շատ վատ լոգիկա է, բռնել ես բանը, բաժակը ջարդել 1000 մանր կտորների ու հետո ասել իսկ ինչ կանեիք։ Ես այդ բաժակը ծայրին չէի դնի, որ չջարդվեր։ Բայց դա առանձին, իրոք առանձին երկախոսակցության առիթ է։ Եկեք ձեր հարցին անդրադառնանք։ Իհարկե, ես բան եմ, կոլբայի մեջ քաղաքական process-ներ չեմ վերլուծում, ռեալ պոլիտիկ եմ վերլուծում։ Իհարկե, միջնորդի կամ երաշխավորի ինստիտուտը իր հետ սեղանի շուրջ բերում է հավելյալ շահեր։ Դա ակնհայտ է, պարզ է։ Դե դրա համար էլ ԱԳՆ-ում լիքը մարդ աշխատավարձ է ստանում, որպեսզի այդ շահերը կարողանա համակշռել, համադրել, ռիսկերը նվազեցնել եւ այլն։ Դա կոչվում է արտաքին քաղաքականություն։ Երկողմ է տանում process-ը։ Ադրբեջանը կարող ասի, դուք առհասարակ մի եկեք, մենք ձեզ վերջում ֆալբանով, մեյլով կուղարկենք, թե ինչի տակ պիտի ստորագրեք։ Ադրբեջանի ասելը ոչ է տանտեր։ Հիմա երբ որ մենք խոսում ենք միջնորդական հնարավորություններից, ես չունեմ հիմա գրպանս դրած պատասխանը։ Գիտեք ինչ, այսինչ երկիրը կամ այսինչ միջազգային կառույցը պիտի լինի միջնորդը կամ երաշխավորը։ Երկիք իրար հետ վերլուծենք,
համաշխարհային գործընթացները փոփոխվում են, այսօր եղել է հայտարարություն Սպիտակ տանում գործող նախագահ կապված հեռահաշխոցման հետ, եթե չեմ սխալվում, նաև Բրիտանիայից է եղել այդ հայտարարությունը եւ Ռուսաստանի տարածքում եւ եւս մեկ եվրոպական երկրից չեմ հիշում, բայց նախ սպասենք, ну, անգլերեն ասում են president elect, ընտրված նախագահ ինչ կասի, որտեղ դա այս պարագայում շատ էական, հա, ես ճանապարհին կարդացի, որ ну դեռևս նախագահ, ընտրված նախագահ Թրամփը դրա հետ կապված հայտարարություն չի տարածել, բայց worth-ին շատ շատ վատ ռետորաբանությամբ դրան անդրադարձել է իր միկրոբլոգում, իհարկե worth-ի ոչ մի պաշտոնյա չի, բայց չեմ կարծում, որ հանկարծակի է նման օրինակ հայտարարությունները, Եվ առհասարակ, երբ որ մենք խոսում ենք, դեպքում այդ որոշումը եղավ այն բանից հետո, երբ որ Թրամփ-Պուտին հեռախոսազրույց եղավ, ես հավանաբար դա կկապեի Շոլց-Պուտին հեռախոսազրույցին, չգիտեմ, գուցե երկուսն էլ Պուտինի հետ հեռախոսազրույց, երկուսն էլ, այո, ակնհայտ է, աշխարհը փոփոխվում է, մենք նոր աշխարհակարգի կերտման ականատեսներ ենք, դա առանձին երկար ուշադրելի հետաքրքիր քանաս ներքաղաքական ես խոստանում եմ հաջորդ վերահաշվի թեմա, բայց եկեք հասկանանք հետեւյալը, ռեալ պոլիտիկի տեսանկյունից. Եվ ես սրա մասին շատ եմ ասել, Եվրոպական միությունը, եւ ես սրա մասին ասել եմ նաեւ իմ եվրոպացի գործընկերներին, որտեղ այստեղ ոչ մի կշտամբանք որևէ մեկի հանդեպ չկա, սա իրականության թվարկումն է, Եվրոպական միությունը որպես կառույց անվտանգության սպառող է, ոչ թե ստեղծող, այդպես է իր կառուցվածքը, Եվրոպական միության անվտանգության երաշխավորը ՆԱՏՕ-ն է, ՆԱՏՕ-ի Հայաստանին ամենամոտ ռազմաբազը գտնվում է Ինջիրլիկ քաղաքում, Թուրքիայում։ Եթե ինչ-որ մեկը պատրաստվում է լուրջ դեմքով ինձ հիմա համոզի, որ Ինջիրլիկի ՆԱՏՕ-ի բազայում զինվորականները արիաբար պաշտպանելու են Հայաստանի Հանրապետությունը ադրբեջանական ագրեսիայից, ես իրան կմաղթեմ ստապ բանականություն։ Շարունակենք դրամաբանությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր վարչակարգի, ես ամերիկագետ չեմ, ես ընդհանրապես սպառող եմ այս պարագայում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր վարչակարգի քաղաքական կրեդոն կարծես թե լինելու է ֆիքսումը, այսպես դրան ֆիքսումը սեփական ներպետական խնդիրների վրա եւ դրանից ածանցյալ աշխարհակաղակական գործընթացներին այդ պրիմայով նայ։ Եվ իհարկե խաղաղություն ուժի միջոցով, որը նույնպես Թրամփը բազմիցս ասել է, այդ դրա մեջ ո՞նց է տեղավորվում այստեղ երաշխավոր լինելը, չգիտեմ, բայց տեսնում եք հնարավորություն որոշակի ներգրավման այդ իմաստով, եթե ԱԳՆ ունենանք, դա կարող է լինել մի երկիր, դա կարող է լինել մի միջազգային կառույց, դա կարող է լինել մի քանի երկիր, ու ոչ մեկ թող ինձ հիմա հեքիաթներ չպատմի ու գա պատմի, որ ըստ պայմանագրի Ուկրաինայի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դաշնակցությունը, ես գիտեմ այդ պայմանագիրը, բայց պայմանագրերը աշխատում են կամ չեն աշխատում, դրանք իրականացնող կողմերի ղեկավարների հմտությունից ելնելով, եղիր այնքան հմուտ, որ այդ պայմանագիրը թղթի վրա չմնա, բայց դու ինչի համար ես, չէ՞ արհեստական բանականություն կդնեինք, բանկաներ դրա կկարգավորեր գործընթացները, իրանդ որում այս պարագայից շատ ավելի արդյունավետ։ Դեր արհեստական բանականություն սխալվելու իր բանը ընդունել են ռիսկը։ Շնորհակալ եմ, պարոն Մամիջանյան, Factor TV-ում հյուրընկալել էինք Հայկ Մամիջանյանին։